Չէ, չէ, քաղտի դուք Նիկոլին, քանզի չունեք նրա հոգին, թե որ թույլ է նա իր գահին, դուք ցնցած եք առավոտյան լուսաբացին, ձեր աչքերի հետ միասին արևի շող եք տեսնում կարգին։ Չէ, չէ, քաղտի այդ իգիթին, քանզի խավար է ձեր իսկ հոգին, այս աշխարհի չարն ու բարին դուք ընտրել եք սատանային, որը մահ է սփռում հողին ու ձգում է ողջ երկիրը գերեզմանին։ Չէ, չէ, քաղտի վարչապետին, ժողովուրդն է նրա մեջքին, գոտեմարտի այն թեժ պահին հուր կդառնա մի ահագին և կջարդի, կփշրի, քարը քարին նա չի թողնի։ Թե որ փորձեք կամ երազեք հոկտեմբերի 27-ի նման, հարցը լուծեք։ Չէ, չէ, քաղտի Փաշինյանին, նա է դարձել այդ փարոսը երկրի գլխին, որ տանում է մեր երկիրը ապագային, սխալների հետ միասին, նա է այսօր երկրի գլխին, կամ միգուցե ինքն է կանգնել ժողովրդի հզոր մեջքին։ Չէ, չէ, քաղտի ժողովրդին, ախր չունեք լեզվին տիրող գեթ մեկ հանճար, որ իր խոսքով հունը փոխի այդ գետերի, մարդու սրտից մի փուշ հանի և երկիրը խաղաղության դուռը տանի։ Աստված պահապան Հայկի տանը։ Գրել է Աբրահամ Բեկը։